Նախորդ զեկույցի ընթացքը, այսինքն ժամանակահատվածը այնպես էր համընկել, որ 2011 թվականին ընդունվել էր նոր օրենքը հավաքների ազատության մասին, որը շատ, այսպես ասած, կարևոր քայլ էր ընդհանրապես այդ իրավունքի պաշտպանվածության ոլորտում, օրենքի, եթե նայենք տեքստը ինքը շատ տեքստի վրա շատ լավն է երևում, այսպես կարելի է իրան ձևակերպել, ու նախորդ զեկույցի ընթացքում առաջարկության մեջ ներառված են նաև որոշ բաներ կոնկրետ օրենքի նոր կարգավորումների մասին, մասնավորապես հավաքների անցկացման իրազեկման համար նախատեսված ժամկետների, այդտեղ նախատեսվում է 7-օրյա ժամկետ, կարող ենք ասել, որ այս ժամանակահատվածում, այսինքն 15 թվականից ի վեր ու պրակտիկան, այսինքն վարչարությունը ոստիկանության եւ իրազեկումներ քննարկող լիազոր մարմինների ցույց տվեց, որ այդ խնդիրը իրականում այդքան ակտուալ, այսինքն չդրսևորվեց, այն առումով, որ հավաքների այլ տեսակներ, օրինակ ինքնաբուխ շտաբ հավաքները կամ իրազեկման, այսպես ասած, ներկայացված իրազեկումների նկատմամբ սահմանափակումների կիրառման փոքր պրակտիկան, բացման դա այդքան խնդիր, որպես խնդիր չդրսևորեց իրար։ Բայց մյուս կողմից մյուս բաները, ուրեմն առաջարկությունները, որ հիմնականում վերաբերում էին ուրեմն միջամտությունների, հավաքների նկատմամբ միջամտությունների ոստիկանության կողմից, ուժի կիրառման, բռնությունների կիրառման եւ այդ դեպքերով տարվող քննությունների, այսինքն այսպես ասած բոլոր միջամտողներին համարժեք պատասխանատվության ենթարկելու մասին խնդիրը իհարկե մնում է ակտուալ։ Շատ ակտուալ մանավանդ հաշվի առնենք, որ այս 5 տարվա ընթացքում մենք ականատես եղանք մի քանի ծավալուն, այսպես ասած, քաղաքացիական շարժումների եւ հավաքների, ինչպես 15 թվականի Դրիկ Երևանը, 16 թվականի հուլիսյան հավաքները, իհարկե անցած տարվա ապրիլյան հավաքները, որոնք բերեցին նաեւ իշխանության փոփոխությունների, պետք է արձանագրենք, որ այստեղ շատ մեծ առաջընթաց չկա։ Այսինքն բազմաթիվ դեպքերը բռնության ենթարկման մասնակիցների, լրագրողների նաեւ հետապնդումները ակտիվիստների նկատմամբ, բերման ենթարկման դեպքերը, բոլոր ժամկետների խախտումներով, առանձին դեպքեր նույնիսկ փաստաբանների մուտք արգելելը մենք իրականատես եղանք 16 թվականի, 15 թվականի եւ 18 թվականի հավաքների ընթացքում մնում են չլուծված։ Բազմաթիվ քրեական գործեր դեռևս ընթացքի մեջ են, որոշ գործեր դատաքննության փուլում, առավել հնչեղներ, այսպես ասած, օրինակ Էլեկտրիկ Երևանի գործը ընդհանրապես կասեցվեց, այս տարվա սկզբից եթե չեմ սխալվում, իսկ պատասխանատվության մասով հայտնի դեպքերից օրինակ որն էր, որ 15 թվականի մի քանի դեպքերով տեսախցիկներ կոտրելու համար փոխհատուցումների պահանջ եղավ, տուգանքներ նշանակվեցին, չնայած եթե համատենք, թե ինչ միջամտություն են եղել այդ ժամանակ ու դատանի կողմից կիրառած այդ միջոցները, իրանք ակնհայտ է, որ համարժեք չեն։ Այս խնդիրը շարունակում է մնալ ակտուալ։ Եթե ուզում եք հարցրել։ Մյուս ուրեմն առաջարկներից նախորդ զեկույցի էլի կապված էր, այսպես ասած, ոստիկանության պրակտիկայի հետ հիմնականում։ Խոսքը վերաբերում էր ոստիկանության կողմից հավաքների դադարեցման պրակտիկային, այսպես կոչված չարտոնված կամ չթույլատրված հավաք հանդիսանալու պատրվակով։ Պետք է նշենք, որ ոչ հին օրենքով, ոչ այդ ընթացքում փոխված օրենքով եւ հիմա գործող, այսինքն օրենքով նման հասկացություն գոյություն չունի։ Հայաստանի Հանրապետությունում հավաքների թույլտվություն ինստիտուտ չկա, կա իրազեկում։ Այսինքն մենք իրազեկում ենք, որ անցկացնելու ենք հավաք եւ համապատասխան պետական մարմինը հանձնառնում ապահովել հավաքի ընթացքը։ Այդ դիտարկում կարող ենք անել, որ այս վերջին արդեն աշխատող ժամանակահատվածում այդ պատրվակը ավելի նվազել է, գուցե հիմա կարելի ասել արդեն գոյություն չունեցող է, բայց չի նշանակում, որ մենք չունենք ուրիշ խնդիրներ կապված վարչարության հետ։ Այսպես ասած, հիմնականը կարելի առանձնացնել համաչափությունը իր բոլոր դրսևորումներով։ Այսինքն ոստիկանական ուժերի քանակի ներկայությունից սկսած մինչև սահմանափակումների համաչափությունը, որովհետև մենք գործ ունենք շատ մեծ հայեցողական լիազորությունների հետ ոստիկանության, կոնկրետ հավաքների համատեքստում, ու մինչև այսօր կարելի ասել, այսինքն ներառյալ 19 թվականը եւ 15 թվականի սկսված համաչափության տարբեր խնդիրներ մենք շատ ենք տեսնում։ Օրինակներից շատ կարող են լինել, օրինակ եթե խոսենք վերջին շրջանից,
որոշակի պետական օրինակ բաների հետ մարմինը օրինակ ազգային ժողովի տարածքում անցկացող հավաքների տեսակետից, չէ՞, մենք տեսնում ենք, որ կա կարելի է բնորոշել կամայական վերաբերմունք, որոշ հավաքներ այնտեղ անցկացվում են, որոշները ոչ, չնայած դիտորդի համար, այսպես ասած, օբյեկտիվ պատճառներ չեն երևում, ինչու այդպիսի վարչարություն լինում։ Ու երևի մի հատ էլ բան կուզեի առանձնացնել, որը այս վերջի շրջանում, այսպես ասած, բավական ակտուալ հարց դառավ, դա ու դա ցույց տվեց օրենքի ինչ առումով թերությունը, դա ատելության խոսքի ու հավաքների ազատության իրավունքի որոշակի անձանց խմբերի համար, այսպես ասած, հասանելի չլինելն է, կարող ենք այսպես ձևակերպել։ Խոսքը վերաբերում է ԼԳԲՏ անձանց, ինչպես հիշում ենք անցած տարի ֆորումի չեղարկումը, փաստացի կատարվեց ոստիկանության պետի, այսինքն պետության կողմից հայտարարվեց, որ իրանք չեն կարող ապահովել անվտանգությունը այդ ֆորումի անցկացման, որը իհարկե ներառվում է հավաքների միավորների ազատության մեջ։ Ու դրան հաջորդած բազմաթիվ հավաքներում եկե տեսանք նաև ատելության խոսքի շատ դրսևորումներ, ընդհանուր հաշվեհարդարի սպառնալիքներ այդ անձանց նկատմամբ։ Ու այստեղ պետք է նշել, որ մեր օրենքը, ինչպես նաև շատ ուրիշ մեր ամբողջ օրենսդրական դաշտը կարելի ասել, շատ սահմանափակ հատկանիշներ է թվարկում պաշտպանող հատկանիշների մեջ, ռասայական, կրոնական, էթնիկ, բայց սեռական կողմնորոշումը օրինակ դուրս ամնում ամբողջությամբ։ Տեսականում մենք ունենք իրավիճակ, որ հավաքների ժամանակ ռասայական ատելությունը չի կարելի օգտագործել, բայց կոնկրետ այդ օրենքը այդքան չի արգելում, այսպես կոչված այլ հատկանիշներով ատելության խոսք մասնակիցների կողմից անելը, որը արդեն դառնում է լուրջ խնդիրներից մեկը։